Star News-ն արդեն տեղեկացրել է, որ տևական ժամանակ է ինչ խոսակցություններ են շրջանառվում այն մասին, որ շոումեն Գրիշա Աղախանյանն ու դերասանուհի Շողեր Թովմասյանը ամուսնալուծվել են։ Star News-ի աչքից չի վրիպել նաև այն, թե որքան սառն են ամուսինները միմյանց ընդունել օդանավակայանում, երբ 8 ամիս անց կրկին հանդիպել էին, այն դեպքում, որ Գրիշան իր էմոցիաները չէր զսպել որդուն տեսնելիս։ Նրանց ամուսնալուծության մասին լեգենդներ են պտտվում, սակայն զույգը նախընտրում է ոչինչ չմեկնաբանել։ Վերջերս միայն Շողերը նշել էր, որ երբեք չի բաժանվելու Գրիշայից։ Նրանց ամուսնալուծության լուրը ժխտելու կամ հերքելու նպատակով Star News-ը կապ հաստատեց Գրիշայի հետ։ Ներկայացրինք մեր ունեցած տեղեկությունները, սակայն Գրիշան նախընտրեց լակոնիկ լինել և միայն ասաց. «Ամեն ինչ նորմալ է, խարաշո»։ Իսկ մեր ճշտող հարցի, որ նման բան իսկապես չկա, կրկնեց, որ ամեն ինչ նորմալ է։ Նշենք, որ զույգը միմյանց չի հետևում Instagram-ում։ Ավելի քան կես տարի Շողերը նախ միայնակ էր ԱՄՆ-ում, իսկ ավելի ուշ նրան միացել էր նաև որդին Ալեքսանդրը։ Շողերը պարբերաբար ստորիներ էր տեղադրում, երբեմն նշում էր նաև Գրիշային։ Շողերը այս խոսակցություններին զուգահեռ պարբերաբար սեքսուալ լուսանկարներ ու տեսանյութեր է հրապարակում, անգամ ստորի էր տեղադրել խորհրդավոր կերպով ցուցադրելով մեկ այլ տղամարդու ձեռք։ Ըստ լուրերի, որոնք Գրիշան և Շողերը թեպետ հերքում են, նրանք արդեն երկար ժամանակ է ինչ պաշտոնապես ամուսիններ չեն։